Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր մենք նկարում ենք Minecraft, առաջի օրն է, որ ես իմ ալիքը բացել եմ։ Ինչպես տեսնում ենք, մենք արդեն գյուղում ենք ապրում, ես տեղափոխվել եմ գյուղ։ Գյուղացիները ինձ տվել են այս տունը, այս, այս տունն են տվել։ Հիմա ես կգնամ գյուղացիների հետ ծանոթանամ։ Օրինակ, բարև ձեզ, գյուղացի։ Բարև ձեզ, դուք ով եք։ Ես այս գյուղի նոր բնակիչն եմ։ Իմ անունը Դանիել է։ Մենք կծանոթացնենք քեզ գյուղի հետ։ Արի։ Այս ձեր տունն է, ինչպես տեսնում։ Շատ լավ տուն է։ Իսկ սա ում տունն է։ Սա գյուղապետի տունն է։ Ժողովուրդը լնագից սիրուն տունը։ Հիմա գյուղապետի որդի է։ Տունը չի, այսինքն։ Կարաք մտեք նայեք։ Մերսի շատ։ Իսկ դուք գյուղի ի՞նչն եք։ Գյուղի բանն եք։ Չէ, ես գյուղ չեմ անում։ Հա։ Ես իմացա դուք գյուղի գյուղապետ եք, դրա համար ես հարցնում, էլի։ Այսինքն, էսի գյուղապետի տունն է։ Այո։ Ժողովուրդը լնագից սիրուն տուն է։ Ինքն է սարքել, թե բան, իրան նվիրել են։ Ինքն է սարքել։ Այդ երկու հոգու մղակ է, էլի, դուռ է։ Հա։ Ժողովուրդ, բան, նոր գյուղապետը եկավ ու ինձ ասեց, որ այս տունն է քոնը։ Ես նվիրում եմ քեզ, չեմ առել։ Հələ մի հատ ուսումնասիրենք։ Օ, նաև վեշեր է սնդուկի մեջ դրել։ Շնորհակալ եմ։ Մենք գնանք այն գյուղացիի մոտ, ում հետ ծանոթացել ենք։ Տեսնենք որտեղ է։ Սպասեք, մյուս գյուղացիներից հարցնեմ։ Գյուղացիները տան։ Ինչ։ Գյուղացիները գյուղում չեն։ Հա, վայ։ Զարմացա։ Բարև գյուղացի։ Բարև։ Ես նոր մի հատ գյուղացիի հետ ծանոթացա, այստեղ կայնած կանանչ շորով էր։ Ինքը ուր գնաց։ Այն գնաց այն տունը։ Ինքը հիմա քնած էր։ Հա, լավ, մերսի, շատ շնորհակալ եմ։ Ի դեպ, եթե չգիտեք, ես այս նոր այս գյուղի բնակիչն եմ։ Ես նույն գյուղից եմ եկել այստեղ։ Ահա։ Տունը քեզ ցույց են տվել։ Այո, ցույց են տվել, պարոն գյուղացի։ Դե հաջողություն, ես գնամ քնեմ։ Հիմա ես մաղճակա չունեմ, կգնամ, այսինքն ես իմ վեշերի հետ բերել էի, բացեք, կգնամ վերցնեմ։ Ժողովուրդ, եթե դուք հավանում եք այս վիդեոն, ամեն օր, ամեն օր չէ, չեմ խոստանում, բայց սերիալներ կգցեք, կնայեք դուք։ Այդտեղ կարավատ չկա, այստեղ կարավատ կդնեմ։ Այստեղ էլ կդնենք։ Քնեմ, արթնանամ, առավոտը կխոսեմ։ Ստեցն։ Սարգիս։ Բարի առավոտ ձեզ։ Ինչպես տեսնում եք, ես արթուն եմ, բայց սա է բերել փակել։ Սա կգնամ կջարդեմ։ Սարդելն զզվեցրի։ Նայեք ժողովուրդ ինչ են արել այստեղ։ Կջարդում են։ Գնանք գյուղացիների հետ ավելի լավ ծանոթանանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Բայց ուր եք գնում, սենց շտապում եք։ Այո։ Լավ, դե ստեցում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուր եք գնում։ Գյուղապետի տուն։ Ես այս գյուղի նոր բնակիչն եմ։ Ահա։ Կարամ ձեզ հետ ծանոթանամ։ Որ ես հիմա գնում եմ, հետո կծանոթանանք, էլի։ Հա, լավ։ Հիմա ես կարամ ձեզ վրա բաներ վաճառել։ Ինչեր։ Այ։ Սրանք։ Հա, լավ, ես չեմ ուզում։ Իմ անունը գիտեք դուք ինչ է։ Ոչ։ Իմ անունը Դանիել է։ Ես մյուս գյուղից եմ եկել։ Խի գնացիք։ Բայց դուք շատ լավ մարդ եք երևում։ Լավ, դե ես գնացի աշխատեմ, աշխատանք եմ, ցտեսություն ձեզ։ Դեպ գյուղապետը ինձ նոր աշխատանք ա տվել, այստի բաղճաները քանդեմ, հավաքեմ։ Բայց որտեղ ա էդի։ Հա, լավ, հենա, հենա։ Յա, բարև ձեզ, բարև ձեզ։ Էս դուք եք հավաքում։ Ալո։ Ժողովուրդ, էս գյուղացին չի լսում։ Լավ, դե գնանք, թող ինքը հավաքի, գյուղապետին կասեմ հավաքել։ Բայց ինձ դուր եկավ, եթե ձեզ դուր եկավ այս նոր գյուղը, ապա բաժանորդագրվում ենք, լայքերը դնում ենք, կոմենտները գմբցնում ենք, բոլորդ միասին։ Իսկ գնանք իմ, ես կարող եմ խիստ։ Գնանք իմ ամենասիրած գյուղացու մոտ։ Ման, որ կանաչորով հիշում եք իրան։ Ուրա, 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 ուրա։ Այս Լավ տեղա։ Որտեղ։ Հա, հեսա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հիշում եք, որ երեկ մենք ծանոթացանք։ Դուք ձեր անունը կասեք։ Այդ ոսկորը խի կարեցիք։ Այդ ձերն էր։ Այո։ Կներեք։ Չի իմացել։ Դե վերցրեք։ Ոչ, այդ է։ Դե երեկ հիշում եք, որ ձեր հետ ես ծանոթացա։ Այո։ Բան, դուք ձեր անունը կասեք։ Իմ անունը Գոռ է։ Գոռ։ Իսկ դուք շուտվանից եք այս հրաշք գյուղում բան ապրում։ Այո։ Երբ այս գյուղը բացվել էր, ես արդեն եկել էի։ Լուրջ։ Քանի տարի։ 40 տարի։ 40 տարի այստեղ եք ապրել։ Այո։ Լավ, դե ցտեսություն, Գոռ ջան։ Ես գնացի։ Վայ, նորից ոսկորը վերցրեցի։ Հա, լավ, հետո կտամ։ Լավ։ Ժողովուրդ, բայց դուք պատկերացնում եք, որ մենք ինչ հրաշք գյուղ ենք։ Ինչ հրաշք գյուղ ենք եկել։ Մի հատ ծնգացնենք ստեղ։ Էս ձերն է, էս այս զանգակը։ Այո։ Դուք եք Ոչ, սարքել։ էս գյուղապետից է։ Ինձ կարող ա գա տփի մտի։ Ոչ, չի կարող։ Գյուղապետը ինքն ա։ Ոչ։ Գյուղապետի տուն մի հատ գնամ։ Տեսնեմ դե են, թե չէ։ Գյուղացիները կեսը լավ մարդիկ են, կեսը չէ։ Օրինակ, այս Գոռը շատ լավ մարդ է, երևում է։ Գյուղացի։ Ա, վայ, գյուղապետ։ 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 Գյուղապետ, գիրք ես կարդում։ Այո։ Այո, գիրք եմ կարդում։ Իսկ դու ո՞վ ես։ Ես այս գյուղի նոր ապրողն եմ։ Ես եկել եմ մյուս Ա, ես հիշեցի։ Ես ես տուն էի, չէ՞ տվել։ Հա, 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 է որ, չգիտեմ, մի հատ տվել եք, հետո փոխել եք ուրիշ տուն։ Է որ լավով տուն էր։ Հա, հա։ Ահա, հիշեցի դες։ Լավ, դե տեսություն ձեզ պարգևած։ Միշտ մոռանում եմ։ Դուք էլ եք դուրս գալիս։ Այո։ Լավ, դե ես գնամ աշխատեմ։ Դուր չփակեր։ Դուք փակեք։ Ժողովուրդ, ինչ մենք այս վիդեոն նկարում ենք, հենց հիմա լայք եք դնում, երկրորդ անգամ եմ ասում։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Այո։ Հիմա ի՞նչ պիտի անեն մեր հետևորդները։ Եվ լայք դնեն, հասնենք 2 միլիոնի։ Պարոն գյուղացի, ինչեր եք խոսում, ինչ 2 միլիոն, ես նոր եմ բացել այս ալիքը։ Չգիտեի։ Մի 100 լայքի գոնե։ 100 լայքի հասնենք։ Մերսի շատ, որ իմ հետևորդներին այդպես խորհուրդներ եք տալիս։ Ինչպես իմ անունը դուք արդեն գիտեք, Daniel Gaming։ Դե ինչ, այսօր այսքանը, կհանդիպենք։ Ինչպես մեր գյուղացիներն են ասում, լայքեք եւ բաժանորդագրվեք ալիքին։